Ես ուզում եմ դիմեմ ժողովրդին, սիրելի հայրենակիցներ։ Գիտեք, սա այն հարցը չի, էլի, բանա, ինչ որ մարդիկ կան սիրում են վեհափառ հայրապետին, ինչ որ մարդիկ կան չեն սիրում։ Ոչ, արջով մեր եկեղեցում ոնց է, վեհափառ հայրապետն էլ է մարդ։ Ասենք, ինչ որ մարդիկ կան չեն սիրում, ինչ որ մարդիկ կան սիրում են, ինչ որ մարդիկ կան պաշտպանում են, ինչ որ մարդիկ կան անտարբեր են։ Բայց ես ուզում եմ բոլոր նրանց, ովքեր որ նաև չեն սիրում, անհավատ են, չգիտեմ ինչ են անում, բոլորդ իմացեք, որ մենք ազգովի, որպես հայ ազգ, հայ, որպես պետություն, ամբողջ աշխարհում մենք խայտառակ ենք լինում։ Եվ այստեղ էս այն հարցը չի, որ ով է սիրում, ով չի սիրում, ով է փաշինյանական, ով չի փաշինյանական։ Անգամ նրանք, ով որ Նիկոլ Փաշինյանի կողմնակիցն են, որ այստեղ խոսում են, իրանք էլ են աշխարհով մեկ խայտառակ լինում, որպես հայ ազգ, որովհետև հայ ազգի եկեղեցու ղեկավարի նկատմամբ շինծու քրեական գործ է հարուցվել, կեղծ, կեղծիք։ Անգամ համեմատություններ չարժե անել, որ օրինակ կպատկերացնեիք, որ Վրաստանում Վրաստանի հոգևոր առաջնորդի Իլյա երկրորդի նկատմամբ քրեական գործ հարուցել։ Կպատկերացնեիք, կամ Ռուսաստանում Ալեքսեյ երկրորդի նկատմամբ, կամ Հռոմի պապը, կամ չգիտեմ, Կոնստանտնապոլիսի պատրիարքի նկատմամբ ես չեմ ուզում այդ դաշտ մտնեմ։